Զննում ենք մարդու կառուցվածքը, այսինչ ստեղծագործություն է, զարմանահրաշ է, այս կառուցվածքը տեսնենք, երկու աչք, երկու ոտք, երկու ձեռք, քանի սիրտ, մեկ, վստահեք, ոմանց մոտ երկու, քիչ հետո կապացուցենք, մի զարմացեք, այո, կապացուցենք, մի քիչ սպասեք, երկուական նույն անդամները մենք իրարից ինչպես ենք զանազանում, ձախ աչք, աջ աչք, ձախ ոտք, աջ ոտք, ձախ ձեռք, նմանապես նաև աջ ձեռք, չէ։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ աշխարհի մարդկանց 12%-ը իրենց հիմնական գործածվող ձեռքը, որին նախապատվություն են տալիս, ձախն է։ Այդպիսիները ինչպես են կոչվում, ձախլիկ։ Այս տոկոսից ավելի շատ տարածված են identical, նմանատիպ, այսինքն ամբողջությամբ կարծես նորն են, զույգ ծնված երեխաների կամ եռյակ ծնվածների մեջ։ Ձախլիկներ, այդպես ասենք, ավելի շատ են տոկոսային հարաբերությամբ հարավասիական երկրներում, արևելյան Եվրոպայի երկրներում, եւ սա ֆենոմեն է, չեն հասկանում ինչից է սա, որ այդպես է, տոկոսային հարաբերությամբ այնտեղ ավելի բարձր է։ Հետևաբար աջ ձեռքը ավելի տիրապետում է, ավելի ընդունելի է, նախապատվելի է։ Մեկը, որ հավատարիմ է, վստահելի է, ինչ են ասում, այսինչ անձնավորության աջ ձեռքն է, աջ բազուկն է։ Գիտեք ֆուտբոլի հայրենիքը որտեղ է։ Անգլիան։ Անգլիայում պրոֆեսիոնալ այն ֆուտբոլիստներին, ովքեր որ վատ ֆուտբոլ են խաղում, թարգմանաբար են ասում սա, ասում են երկու ոտքն էլ ձախ է։ Այսինքն երկուսն էլ անհաջող է, որովհետև աջ ոտքը շատերի մոտ հիմնականում
հանդիսանում է գնդակը վարելու, հարվածելու ոտքը։ Տեր Հիսուս Մատթեոս 6-րդ գլուխ եւ 3 համարում ասում է. Երբ որ ողորմություն ես անում, թող ձախ ձեռքդ չիմանա, թե աչը ինչ է տալիս։ Ինչի համար? Որտեվ ձախը վստահելի չէ, հա, ինչի համար։ Սրան մեկ բացատրություն ունի։ Երբ որ ողորմություն ես անում, շեփոր մի հնչեցրու, դրոշակ մի սարքի ու մարդկանց ցույց տուր, բոլորին հայտնի, որ դու այդ ողորմությունը արեցիր, այդ բարեգործությունը արեցիր։ Լավ, ձախլիկները թող հանկարծ չընկճվեն, որովհետև քարոզախոսության վերջում հայտնի կդառնա, որ բոլորովին էլ կարևոր չէ, մեկը իր նախապատվությունը այդ ձեռքին է տալիս, թե ձախ ձեռքին է տալիս։ Դա չէ կարևորը, շատ ավելի կարևոր բաներ կան։ Սակայն եկեք նախ կարդանք Ժողովողի գրքից Ecclesiastes անգլերենով 10-րդ գլուխ եւ 2-րդ համարը իմաստունի սիրտը իր աջ կողմն է։ Մի հատ քննեք, տեսեք ում մոտ աջ կողմում սիրտ ունեք։ Իսկ անմիտի սիրտը իր ձախ կողմն է։ Բացատրությունը քիչ հետո։ Եկեք զարգացնենք խոսակցությունը։ Աստված գործածում է իր աջ ձեռքը։ Բազմաթիվ սուրբ գրային համարներ ապացուցում են այս ճշմարտությունը։ Եսայի մարգարեություն 48-րդ գլուխ եւ 13 համար։ Տերն է խոսում. Իմ ձեռքս երկիրն էլ հիմնեց, ու իմ աջ ձեռքս տարածեց երկինքը, երբ ես զանոնք կանչեմ, անոնք մեկտեղ իմ առջևս պիտի կենան։ Ուրեմն ստեղծագործությունը Տիրոջ աջ ձեռքով եղավ։ Սակայն մենք ինչպես ենք պատկերացնում Աստծո աջ ձեռքը։ Տիրոջ խոսքի մեջ գրված է Աստծո ամենատես աչքը նայում է երկրին եւ զննում է մարդկանց։ Մանավանդ այս համատեքստի մեջ Տեր Հիսուս Հովանու ավետարան 4 գլուխ եւ 24 համարում, երբ որ հանդիպեց սամարացի կնոջ հետ ջրհորի մոտ, նրան ասաց հետեւյալը. Աստված հոգի է եւ նրան պիտի պաշտենք հոգիով եւ ճշմարտությունով։ Այս համատեքստում, այս կոնտեքստում Աստծո ձեռք, Աստծո աչք մենք ինչպես պիտի հասկանանք։ Եկեք տրամաբանական վերլուծություն կատարենք։ Աստվածային հավատալիքների մեջ շատ ու շատ բաներում տրամաբանությունը չի աշխատում։ Օրինակ, մեռելների հարությունը ոչ մեկը չի կարող տրամաբանությամբ հասկանալ, թե ինչպես է դա տեղի ունենում։ Այն պիտի ընդունենք հավատքով, Աստված է ասում, ճշմարտություն է, եւ սա կոչվում է հավատք։ Բայց կան բաներ, որոնց համար մենք պիտի գործածենք մեր տրամաբանությունը, մեր միտքը, չէ որ մարդ արածը բանական էակ է, տրամաբանող է, զանազանող է։ Աստված տվել է այդ կարողությունները մարդուն։ Ուրեմն եկեք տրամաբանական վերլուծություն կատարենք։ Հիսուս իր հարությունից հետո Աստծո աջ կողմում նստեց։ Որոշ համարների մեջ գրված է համբարձվելուց հետո Աստծո աջ կողմում նստեց, որ նույն բանն է, որովհետև ի վերջո վերջնական տեղը Աստծո աջ կողմն է։ Եկեք ձեզ մի քանի համարներ ասեմ, գրեք, դուք ինքներդ դրանք սերտեք, Մարկոս 16:19, Եփեսացիս 1:20, Կողոսացիս 3:1, Գործք առաքելոց 7:55, Հռոմեացիներին գրած նամակ 8-րդ գլուխ 34 համար։ Իսկ հիմա կարդանք Կողոսացիս 1 գլուխ եւ 16 համարը։ Ամեն բան Քրիստոսով ստեղծվեց
ինչ որ երկնքում է ու ինչ որ երկրի վրա կա, ինչ որ տեսանելի են ու անտեսանելի են ամեն բաները Քրիստոսով ստեղծվեց։ Քիչ առաջ կարդացինք, որ Աստծո աչքը ստեղծեց այդ ամենը, իսկ հիմա վկայություն, որ Քրիստոս ստեղծեց։ Խորհուրդը բացում է, թե չէ։ Եկեք մի քիչ առաջ գնանք, կտեսնեք ինչ գեղեցիկ է։ Ժողովող 8-րդ գլուխ 29-30 համարները։ Աստված, երբ ծովին կանոններ կդներ, որ իր սահմաններից դուրս չգա, ինչ կանոններ են դրանք։ Մակընթացությունների եւ տեղատվությունների օրենքը։ Երկիր մոլորակը մի գունդ է, տիեզերքում կախված, եւ այս ամբողջ օվկիանոսները, լճերը, ծովերը, այդ ինչպես է որ այդ ջրերը ամբողջ տիեզերքում չեն տարածվում։ Աստված դրա համար դրել է լուսինը, որ փոխադարձ ձգողության արդյունքում դրանք մնան իրենց տեղում։ Ով անմիտ արարածներ, հասարակ մի օրինակ է, եւ սրա մեջ մենք տեսնում ենք ստեղծիչի ձեռքը, ինչպես չեք հասկանում այս ամենը։ Եվ դրանից հետո իրենց կենսագրականում անգամ գրված է աթեիստ, եւ իրենք հպարտ են, որ իրենք Աստծուն մերժում են։ Որպեսզի ջրերը իր հրամանից դուրս չելեն, ու երբ երկրի հիմերը կգցեր, երրորդ դեմքով չէ խոսում, հիմա խոսակցությունը փոխվում է առաջի դեմքի, ես, ով է դա, ով, Տեր Հիսուս Քրիստոս, նրա, այսինքն Հայր Աստծու մոտ, ինչ է, ճարտարապետ է, արքիտեկտ էր, հոր մոտ, Աստծո աջ ձեռքով կատարվածը եւ կատարվողը Քրիստոսով կատարված եւ կատարվող է։ Հասկանում եք խորհուրդը ինչպես է կծիկը բացվում, հա? Մեկը մյուսին հաջորդում են այս ամեն բաները։ Եսայի 59-րդ գլուխ եւ 16 համար այնտեղ խոսում է փրկagorցյան մասին եւ ասում է Աստծո աջ բազուկը իրեն օգնություն արավ։ Երրորդությունը, փրկության ծրագիրը աշխարհի սկզբից առաջ որոշեց, որդին երկնքից երկիր խոնարհեց, որպես որդի պաշտոնի մեջ, որպես փրկիչ, եւ փրկության գործը իրագործեց։ Եվ նաեւ կարդանք Սաղմոս 98-ի 1-ը։ Նոր երգ երգեցեք Տիրոջը, վասնզի հրաշքներ արավ, իր աջ ձեռքը ու սուրբ բազուկը իրեն փրկություն տվին, բնագրային բառը հաղթություն տվին փրկության միջոցով։ Մարդկության փրկությունը Աստծո հաղթությունն է, սատանայի վրա, մահվան վրա, գերեզմանի վրա։ Եսայի 62-րդ գլուխը շատ հանգամանորեն եւ շատ հրաշալի ձևով ներկայացնում է հազարամյա թագավորության մեջ Իսրայելին, սակայն մեզ այս գլխից հետաքրողը ոչ թե այն խոստումներն է, որ Իսրայելին տրված է, այլ հետևյալը։ Եկեք կարդանք Եսայի 62-ի 8-ը։ Տերը իր աջ ձեռքի վրա եւ իր զորավոր բազուկի վրա այսպես երթում ըրավ։ Արդյոք մեկը իր ձեռքի վրա երթում կանի։ Ով է այդ ձեռքը։ Ով է այդ բազուկը, որ երթում ըրավ։ Եվ անշուշտ Իսրայելին տված այդ խոստումներն է նկարագրվում, որ հազարամյային նրանց պիտի տրվի։ Հիսուս նստած է որտեղ Աստծո աջ կողմում, նշանակում է ինքը ունի աստվածային ամենակարողություն, զորություն եւ հեղինակություն, authority։ Ամեն ինչի Տերն է հանդիսանում Տեր Հիսուս Քրիստոս։
Հայրը որդուն մասնակից է դարձրել ամեն բանի մեջ։ Դրա ապացույցը Սաղմոս 110-ի առաջի համարը, թեև գրողը Դավիթն է հետևյալն է գրում. Տերը, այսինքն Հայր Աստված, իմ Տիրոջս ասավ, Տերը իմ Տիրոջս ասավ, ով է այդ Տերը? Տեր Հիսուս Քրիստոս, նստիր իմ աջ կողմը, միջև քու թշնամիներդ ոտքերիդ պատվանդան անեմ։ Ոչ միայն այսքանը, այլ նաև դատաստան անելու իշխանություն տվեց։ Ամեն դատաստան որդուն է տրված, որպեսզի ինքը այդ դատաստան անի, որտև փրկagorցությունը ինքը իրագործեց։ Ելից 15-րդ գլխում Մովսեսի երգը կա, որտեղ 6 համարում կարդում ենք. Քո աջ ձեռքդ ով Տեր փառավոր է զորությամբ, քո աջդ ով Տեր խորտակեց թշնամուն։ Մովսես ումի նկատի ուներ փարավոնին։ Իսկ փարավոնը հանդիսանում է ով? Սատանայի խորթապատկերը։ Աստված փարավոնի ամբողջ զորքը կործանեց Կարմիր ծովի մեջ։ Աստծո աջ ձեռքը Հիսուս Քրիստոս խորտակեց մարդկության միակ թշնամուն, Սատանային, խաչի վրա նրա գլուխը ջախջախեց եւ հաղթություն բերեց մեռելներից հարություն առնելով երկնքի ճանապարհը բացելով բոլոր հավատացողների համար։ Տեր ասաց, ես եմ ճանապարհը դեպի երկինք, ես եմ ճշմարտությունը միակ ու կյանքը հավիտենական, ով որ ինձ հավատա, հավիտենական կյանք ունի։ Ուրեմն այդ ձեռքը ով է? Հանձնավորություն է, Քրիստոսն է։ Ամրապնդենք այս ասվածները ուրիշ համարներով։ Սաղմոս 48:10 Քո գովությունը ով Աստված, քո անվանդ պես միջև երկրի ծայրերն է, արդարությունով լեցուն է քո աջ ձեռքդ։ Եվ հիմա այդ ձեռքին վերագրվեց որպես արդարություն։ Այստեղ ձախը կա ընդհանրապես, ձախի մասին խոսք չկա, չէ՞։ Շեշտադրությունը աչի վրա է։ Եվ որքան շահկապված են այս համարները միմյանց հետ։ Կորինթացիներին գրած առաջին նամակ, առաջի գլուխ 30 համար, Հիսուս մեզ հորից ինչ եղավ, սրբություն, փրկություն, իմաստություն եւ արդարություն եղավ։ Եվ այս կապակցությամբ որպես արդարությունը Տիրոջ Երեմիայի մարգարեության մեջ շատ գեղեցիկ համարներ կան, եկեք կարդանք Երեմիա 23-րդ գլուխ 5 եւ 6 համարները։ Ահա օրեր կգան, ասում է Տերը, երբ Դավթեն արդարության շարավիղը պիտի հանեմ, որ թագավորի պես թագավորություն պիտի անի։ Ում մասին է խոսքը? Հիսուս Քրիստոսն է, ուրիշ մեկը չէ։ Ժամանակ պիտի գա, ժամանակը երբ է? Հազարամյա թագավորության ժամանակ։ Իմաստությամբ պիտի վարվի ու իրավունք եւ արդարություն պիտի ինե, որ ամբողջ աշխարհում չկա ոչ իրավունք եւ ոչ էլ արդարություն։ Եթե միայն խոսքեր կան, դրանք շղարշ են, իրապես չկա։ Անոր օրը Հուդան պիտի ազատի եւ Իսրայել ապահովությամբ պիտի բնակի, այս է նրա անունը, որ պիտի կոչվի Տերը մեր արդարությունը եւ Տերը իր աջ բազուկի համար ասավ որպես արդարությունը։ Մեղավոր մարդու փրկությունը Աստծո աջ կողմում է։ Խորթված երականջին աջ կողմում է։ Մեր ասածները եկեք հաստատենք եւ վերցնենք Սուրբ գրքից մի օրինակ Ղուկասու ավետարան 23-րդ գլուխ 32-ից 43 համարները Տեր Հիսուսի խաչելության ժամանակ կատարված դեպք է սա։ Տեր Հիսուսին խաչեցին, ուրիշ երկու հոգու ալ չարագործներ
բերվեցան անոր հետ սպանվելու։ Երբ գագաթ ըսված տեղը հասան, սա հենց Գողգոթան է, Calvary, հոն խաչ հանեցին Զանիկա եւ այն չարագործներն ալ, մեկը աջ կողմը եւ մյուսը ձախ կողմը խաչեցին։ Հիսուս ասավ. հայր, թողություն տուր ատոնց, վասնզի չեն գիտեր, թե ինչն են։ Ու անոր հանդերձները բաժնելու ատենին վիճակ ձգեցին։ Եվ ժողովուրդը կայները կնայեր, իշխաններն էլ անոնց հետ կնախատեին Զանիկա ու կսեին. ուրիշներ ազատեց, թող ինք զինքն էլ ազատե, եւ եթե ատիկա է Քրիստոսը Աստծո ընտրյալը։ Քրիստոսին դեմ էին ովքեր, իշխանավորները, կղերական կազմը, որտեղ կա կրոն, այնտեղ հավատք չկա, որտեղ կա կրոն, այնտեղ Աստծո հաճությունը չկա, Քրիստոսի դեմ են ելած։ Զինվորներն էլ կծաղրեին, արջև կգային, քացախ կմատուցանեին անոր ու կսեին. եթե դու ես հրեիս թագավորը, քո անձդ ազատե։ Ուր գիրմը գրված էր հունարեն, լատիներեն եւ եբրայեցերեն, որ ասում էր. ասիկա է հրեիս թագավորը։ Այն կախված չարագործներից մեկը հայություն կներ անոր եւ կսեր. եթե դու Քրիստոսն ես, ազատե քո անձդ մեզալ։ Իսկ մյուսը Զանիկա հանդիմանելով ասավ. դուն Աստծուց չես վախենում, որտեվ նույն դատապարտության մեջ ես։ Մենք իրավունքով, քանզի ահա մեր ըրացների արժանավոր հատուցումն ենք առնում, բայց նա գեժ բան մը չրավ։ Եվ ասավ Հիսուսին. Տեր, հիշես զիս, երբ քու թագավորությունով գաս։ Ան երևակայելի հավատք կա այս մարդու մեջ, որպես չարագործ ինքը խաչվում է, բայց հավատում է մեկին, ով որ իր հետ հավասար խաչվում է։ Հավատում է, որ նա հարություն պիտի առնի, հավատում է, որ նա թագավոր, որպես պիտի հայտնվի գա։ Հիշիր ինձ, երբ որ քու թագավորությամբ գաս։ Եվ Տեր Հիսուսի պատասխան հետևյալն է. ճշմարիտ կսեմ քեզ։ Դու այսօր ինձ հետ դրախտի մեջ պիտի լինես։ Ուրեմն երկու ավազակ, մեկը անհավատության չար սրտով, մյուսը լեցուն հավատքով, եւ նա իր փրկությունը գտավ։ Բոլոր փրկվածները Աստծո աջ կողմում են, Կողոսացիս 3 գլուխ 3 համարում գրված է։ Մեր կյանքը երկնքում Քրիստոսի մեջ պահված է։ Հիմա Հիսուս Աստծո աջ կողմում է, մեր կյանքն էլ Հիսուսի մեջ է, ուրեմն մենք որտեղ ենք։ Շատ պարզ է, չէ՞։ Հայտնության 2-3 գլուխներում 7 եկեղեցիների պատգամն է Տիրոջ կողմից տրված։ 7-րդը Լաուդիկեի եկեղեցին է։ Ամենախայտարակ եկեղեցին, այն եկեղեցու դարաշրջանը, որ ներկայիս մենք ապրում ենք, սակայն մենք չենք պատկանում այդ դարաշրջանին, այլ պատկանում ենք Ֆիլադելֆիայի եղբայրասիրության դարաշրջանին, որ զուգահեռաբար գալիս են, մեկը երևցող աշխարհի հետ մեկացած, կրոնների հետ մեկացած, մյուսը անտեսանելի, հալածվող, որպես աղանդ համարվող։ Եվ Լաուդիկեի եկեղեցուն Տեր այսպիսի պատգամ է տալիս. դու որ կույր ես, մերկ ես, աղքատ ես, բայց իրականության մեջ շատ հարուստ է եւ իրեն թվում է, որ ինքը Աստծո ներկայացուցիչն է երկրի վրա։ Եվ Աստված դատապարտության խոսքեր է բերում Լաուդիկեի եկեղեցուն։ Սակայն միակ հուսադրող բանը հետևյալն է, որ ասում է նա ով որ հաղթի, այսինքն եթե կգտնվեն այդ դարաշրջանի մարդիկ, ովքեր որ կհաղթեն, ովքեր են հաղթողները, նրանք ովքեր որ կատարյալ անմեղ կյանք են ապրում, ովքեր են հաղթողները, նրանք ովքեր 24 ժամ
Աստծո հետ են եւ վերջ հաղթող են բոլոր նրանք, ովքեր որ հավատում են, որ Հիսուսը Քրիստոսն է։ Ինչն է, որ այս աշխարհին կհաղթե, մեր հավատքն է, որ աշխարհին կհաղթե։ Եվ հաղթության հեղինակը ոչ թե մենք ենք, հաղթությունը Քրիստոսի մեջ է, որ մենք նրան հավատալով այդ հաղթությունը ստացանք որպես պարգև։ Positional victory, այսինքն դիրքի մեջ հաղթանակը ապահովված է ցանկացած վերստին ծնունդ ունեցող հավատացյալին։ Մեկը, որ վերստին ծնվեց Աստծուց, արդեն ինքը հաղթող է։ Սակայն մենք ապրում ենք այս չար աշխարհի մեջ, մեղքերով լեցուն։ Աստված մեզանից ամեն մեկիցս ակնկալում է, որ մենք հաղթություններ գրանցենք նաև վիճակի մեջ։ Այնպես որ մենք զգուշությամբ պիտի այս աշխարհի մեջ քայլենք։ Մեղքը ամենուրեք է։ Աշկը թեքում ես այս կողմ, այն կողմ, մեղք է ամենուրեք։ Հետևաբար պիտի մերժենք մեղքը, կրնակ պիտի դարձնենք, ոչ պիտի ասենք։ Այն մեր հին բնությանը, մեր ձախակողմյան սրտին շատ հաճելի է, սակայն մենք այն պիտի մերժենք։ Ուրեմն բոլոր վերստին ծնունդ ունեցող քրիստոնյաները հաղթողներ են եւ Քրիստոսի մեջ այդ հաղթանակը, սակայն այն հոգեվոր պատերազմը ներկայիս, որ մենք ունենք, ներքաշված ենք, ուզենք թե չուզենք, եթե այս ճանապարհով գնում ենք, ճանապարհը նեղ է, դժվարություններով լեցուն է, սակայն ապագան պայծառ է։ Ապագա կա ապագա, այո, կա ապագա։ Նրանք, ովքեր որ հաղթեն, Տերն ասում, իմ աթոռս պիտի նստեն, ինչպես ես էլ հաղթեցի եւ իմ հորս աթոռը նստած եմ։ Իսկ դրա համար սիրելիներ, պետք է որ մեր սիրտը աջ կողմում լինի։ Նորից զարմացական հայացքներ տեսնում եմ անշուշտ։ Հիմա եկեք կարդանք մեկ անգամ եւս Ժողովող 10-րդ գլուխ 2-րդ համարը եւ փորձենք բացատրություններ տալ։ Իմաստունի սիրտը իր աջ կողմն է, բայց անմիտի սիրտը իր ձախ կողմն է։ Այստեղ խոսքը ոչ թե արյունամղիչ մկանային հյուսվածքի մասին է խոսքը, որ ամեն Ադամի որդու ձախ կողմում է, այլ խոսքը այն նոր սրտի մասին է, որ Հիսուս ասաց, ես ձեզ նոր սիրտ պիտի տամ։ Ինչ է սա նշանակում։ Մի հատ էլ սիրտ մեր աջ կողմում բերվեց դրվեց, ոչ։ Այդ սիրտ ասվածը մենք պիտի հասկանանք նոր անձը, նոր ծնված մարդը, նոր մտածողությունը մեր մեջ։ Ուրեմն Տերը խոստացավ եւ այն մեզ տվեց։ Իսկ ինչպես դա ունենանք կամ մեկը, որ ցանկություն ունի ունենալու։ Սուրբ գրքի առաջին պահանջը մեղավոր մարդուց հետևյալն է. ապաշխարություն, մեթանոյա, մտքի եւ կյանքի փոփոխություն, ընթացքի փոփոխություն։ Երբ որ մեկը անկեղծությամբ գալիս է Տեր Հիսուս Քրիստոսին, հնարավոր է որ շատ ու շատ բաներ Աստծո խոսքից անգամ չգիտի էլ, բայց իր սրտի մեջ փնտրտուք կա եւ գալիս է ու ասում է. ով Տեր, ես մեղավոր եմ, խնդրում եմ ինձ ների, Տեր, ինձ հիշի, երբ որ քու թագավորությամբ գաս, սա նշանակում է ես քո առջև խոստովանում եմ իմ մեղքերը, ընդունի ինձ։ Եվ Տերը մաքրում է իր խոսքի համաձայն, Հիսուս Քրիստոսի արյունը մեր բոլոր մեղքերը սրբում է, անգամ չի էլ հիշում, մեր անցյալը ջնջվում է մեկ ընդմիշտ։ Այդ ապաշխարության արդյունքում ինչ է տեղի ունենում։ Տերը մեզ նոր սիրտ է տալիս,
մենք նոր ծնունդ ենք ունենում, որ կոչվում է վերստին ծնունդ։ Նորից ծնված լինելով ոչ թե ապականացու սերմից, որ դա ֆիզիկական ծնունդն է, այլ անապականացու, Աստծո կենդանի եւ հավիտենական խոսքով, երբ որ լսեցինք ճշմարտության խոսքը, մեր փրկության ավետարանը, որին ինչ էր պետք որ անենք, հավատացինք, այո ասեցինք, խոստացյալ Սուրբ Հոգիով կնիքով կնքվեցինք, Քրիստոսի մեջ, հոգու մեջ մկրտություն ունեցանք եւ պատկանում ենք Տիրոջը, որ մեր ժառանգորդ լինելու գրավականն է, միջև որ այս աշխարհի ընթացքը, այս կյանքի ընթացքը կավարտվի եւ Տերը այդ ժառանգությունը մեզ կտա։ Հիսուս հորը ասաց. Հայր փառավորի ինձ այն փառքով, որ աշխարհի սկզբից առաջ ունեի, հայրը փառավորեց ինչպես որդուն իր աթոռը նստացրեց։ Եվ որդին ինչ ասաց, որ դուք իմ աթոռս պիտի նստեք։ Երբ որ պատկերացնում ենք ամոթից գետինն ենք մտնում, ով Տեր, մեր նմաններին, բայց Աստված այլևս չի նայում անցյալը։ Աստված Քրիստոսի արյան տակ է մեզ նայում։ Մենք մաքրված եւ սրբված ենք։ Իր առջև ընդունելի ենք, անմեղադրելի ենք։ Դրա համար անհրաժեշտությունը կա, որ ամեն օր էլ մեր հանցանքները, մեղքերը, մեր սխալները Տիրոջ առջև խոստովանենք։ Խոստովանությունը քաջություն է, տկարություն չէ, աշխարհի համար է այն տկարություն համարվում։ Աստծո առջև դա քաջություն է։ Աստծո առջև քաջություն է։ Երբ որ մեկը կանգնում է, ասում է. Ով Տեր, դու ես իմ զորությունս, ես ոչինչ եմ։ Ուրեմն Տերը մեզ կանչել է նոր կյանքի, նոր ընթացքի, նոր մտածողության, նոր երգ երգելու։ Ես ահա ամեն բան նոր կանեմ։ Եվ Տերը նոր արավ։ Իսկ սրա համար անհրաժեշտ է հետևյալը։ Եվ հարցում ենք տալիս։ Սիրտդ որ կողմում է, ստուգում ես, ասում ես ձախ։ Եթե ձախն է միայն, դա Ադամինն է, մեղսալից է, դա անօրենությունով լեցուն է, Տիրոջ առջև դատապարտելի է, բայց եթե հավատքով վերստին ծնունդ ունես, իմաստության սիրտ ես ստացել, որ քո աջ կողմում է։ Հիսուսի բոլոր աշակերտները բացառությամբ մեկի իր աջ կողմում էին, սակայն մեկը ձախ կողմում հայտնվեց։ Ով էր։ Կարդանք Մատթեոս 26-րդ գլուխ 14-ից 16 համարները։ Այն ատեն 12-ից մեկը, որ Հուդա Իսկարիով տացիկը կոչվեր, գնաց քահանապետներին եւ ասավ. Ինչ կտակ ինձ, որ ձեզ մատնեմ զանիկա։ Նրանք էլ 30 սիկղ արծաթ խոստացան անոր, ստրուկի արժեք էր սա, պատկերացնում եք, ստրուկ գնելու արժեք, ելից 21-ի 32-ը։ Անկե հետո պատեություն կփտրեր, որպիսի զանիկա մատնե։ Քրիստոսին մատնելու համար պատեությունը փնտրում էր եւ գտավ։ Եվ հռոմեացի զինվորներով ու կղերների իրենց դրսպրծուկները, այսինքն իրենց նմանները ուղարկել են, որպիսի նրանց ձերբակալեն եւ արեցին այդ բանը։ Ոմանք ասում են, դուք Հուդային խիստ դատում եք։ Ինչ եք կողմնապահություն անում։ Պետրոս առաքյալը 3 անգամ ուրացավ, Հուդան միայն 1 անգամ։ Գիտեք ով կարող է այսպիսի հարցում տալ, ով որ Աստծո հոգին չունի։ Եվ նրա տրամաբանությունը զուտ մարդկային տրամաբանություն է։ Ահա, 1 անգամ է նա մատնել, 3 անգամ էլ նա ուրացել է։ Այս երկու անձերի կատարածների միջև սարերի եւ ձորերի տարբերություն կա, երկու տարբեր բևեռներ են։ Հուդան գիտակցաբար մատնեց,
Պետրոս Առաքյալը պահի ազդեցության տակ, վախից դրդված, իր մարդկային տկարությունների արդյունքում ուրացավ, սակայն նայենք հետևանք ինչ տեղ ունեցավ։ Պետրոս Առաքյալը թախանձակին լացելով ապաշխարեց, գնաց Տիրոջը. Տեր, ինձանից հեռացի, ես մեղավոր մեկն եմ։ Սա ինչ է նշանակում։ Եվ ներվեց իրեն այդ ամենը։ Սակայն Հուդան, ուր է Հուդան, իր մատնելուց հետո ուր է, գնաց Տիրոջը, խոստովանություն արեց, ապաշխարեց, ոչ, դեռ ավելին կարդում ենք, Գործ առաքելոց 1:18 Հուդան անիրավության վարձք առավ, այլ կաշառք առավ, ագարակ ստացավ ու գլխի վայր ընկնելով մեջտեղի ճեղքվեց եւ իր փորոտիկը դուրս թափվեց։ Հուդան կաշառքով ծախվողների խորհրդանիշն է։ Նրանք, ովքեր որ կաշառքով ծախվում են, մեկական հուդաներ են հանդիսանում։ Աստված Մովսես մարգարեին որպես առաջնորդը տեսավ իր ժողովրդին գերությունից հանելու համար։ Մովսեսի տկարություններով հանդերձ, հիշում եք, Տեր ուզում էր ուղարկել, ինչպիսի պատճառաբանություններ էր բերում, սակայն ի վերջո գնաց եւ Տիրոջից զորություն առած առաջնորդեց այդ ժողովրդին, որպիսի Եգիպտոսի գերությունից դուրս եկան, անապատային անշուշտ որ անապատում այնպիսի բաների հանդիպեց Մովսեսը, որ այդ մարդկանց կռապաշտությունը անգամ չէր ուզում ապրել, այդ աշճանի, ով Տեր։ Մովսեսից հետո Տերը Հեսուին կարգեց որպես առաջնորդ, որպեսզի ժողովրդին առաջնորդի։ Պիտի ասենք, որ Հեսուին էլ բաժին հասավ այդ տառապանքները, ինչ որ Մովսես ունեցավ։ Մովսեսի ժամանակ, հիշում եք, Տերը զորավոր ձեռքով նրանց գերությունից հանեց, անապատի մեջ ոսկե հորթը սարքեցին, ասեցին, սա է այն Աստվածը, որ մեզ Եգիպտոսից հանեց։ Այդքան կռապաշտ էին։ Հեսուի ժամանակ էլ նման բաներ արեցին։ Այն աշճանի, որ Հեսուն ժողովրդին մարտահրավերի կանչեց եւ պիտի բացահայտվեր։ Նրանք Աստծո որ կողմում են։ Նրանք Տիրոջը պաշտում են, թե կռապաշտ են։ Եկեք կարդանք Հեսու 24 14-15 համարները։ Ուստի հիմա Տիրոջմե վախցեք եւ անոր հավատարմությամբ եւ ճշմարտությամբ ծառայություն ըրեք եւ այն աստվածները, որոնց ձեր հայրերը գետին անդին կողմը ու Եգիպտոսի մեջ ծառայություններին մեկդի ձգեք եւ Տիրոջը պաշտեցեք, բայց եթե Տիրոջը ծառայություն անելը ձեզի հաջող չերև նա, ձեզ ընտրեցեք այսօր թե ում պիտի պաշտեք գետի անդին կողմը ձեր հայրերուն պաշտած աստվածները, թե ամորացիների աստվածները, որոնց երկրի մեջ դուք կբնակիք, բայց ես ու իմ տունս Տիրոջը պիտի պաշտենք։ Այս խոսքերը այնպես երևում, որ շատ խիստ ժողովրդի վրա ազդեցություն ունեցավ եւ կարդում ենք 24 համարը։ Ժողովուրդը Հեսուին ասավ. մենք մեր Աստվածը պիտի պաշտենք եւ նրա խոսքին պիտի հնազանդվենք։ Իրապես օրհնյալ մի բան է, երբ որ մեկը իր տնով Տիրոջն է պաշտում։ Կրկնակի, եռակի օրհնություն է, չէ՞, հավատացյալ ամբողջ ընտանիքով։ Այո, գիտեմ, որ շատ ու շատ եղբայրներ եւ քույրեր իրենց ընտանիքում անհավատ ընտանիքի անդամներ ունեն եւ շատ հաճախ անգամ մեծ դժվարությունների առջև են կանգնում իրենց աստվածպաշտության համար, որովհետեւ մտածողության հսկայական տարբերություն կա, կյանքի երևույթներին նայելու տարբերություններ կան, հետևաբար կամ փոխզիջման պիտի գնան, կամ էլ եթե իրենց հավատքի մեջ հաստատուն կանգնում են վիճաբանություններ եւ
տարբեր տեսակի խնդիրներ են առաջանում։ Այո, օրհնություն է, երբ որ կարող ես ասել. ես եւ իմ տունը Տիրոջն ենք պաշտում, Տերը թող այցելություն անի ամեն մեր եղբայր քույրերի ընտանիքներին եւ եթե կան մարդիկ, որ դեռևս ապաշխարած չեն, նրանք էլ իրենց սիրտը Տիրոջ առջև բացեն։ Աստծո աջ կողմում կա փրկություն, ձախում կորուստ։ Աջ կողմում արդարություն, ձախում դատաստան։ Եկեք տեղափոխվենք Մատթեոսի ավետարան 25-րդ գլուխ 31-ից 41 համարները։ Երբ որդին Մարթո իր փառքով գա եւ բոլոր սուրբ հրեշտակներ իր հետ, այն ատեն իր փառած աթոռը պիտի նստե, անոր առջև պիտի ժողվեն բոլոր ազգերը եւ զանոնք իր մեջ պիտի զատե։ Ուշադրություն դարձրեցիք ազգերը, խոսքը անհատների մասին չէ։ Ինչպես հովիվը ոչխարները այծերից կզատի։ Ոչխարները որտեղ իր աջ կողմը եւ այծերը իր ձախ կողմը պիտի կանգնեցնեն։ Այն ատեն թագավորը, ով է այդ թագավորը։ Հիսուս։ Եվ սա ինչպիսի մի դեպքի մասին է խոսում, որ ժամանակաշրջանի։ Տեր Հիսուսի երկրորդ գալստյան, երկրորդ հանգրվան, ոչ թե հափշտակություն, այլ հայտնություն, տեսանելի Աստծո ժողովրդի հետ միասին, որ հանդիսանում է Քրիստոսի հարցը, պիտի գանք երկրի վրա եւ Տերը դատաստան պիտի անի։ Թագավորը իր աջ կողմում եղողներին պիտի սե, ազգերին պիտի կանգնացնի այդպես։ Եկեք իմ հորս օրհնածները, աշխարհի սկզբից ձեզի համար պատրաստված թագավորությունը ժառանգելու։ Վասնզի անօթեցա ինձ ուտելիք տվիք, ծառավեցա եւ ինձ խմցուցիք, օտարական էի ու զիս ներս առիք, մերկ էի զիս հագվեցուցիք, հիվանդ էի ինձի տես եկաք, բանտի մեջ էի, ինձ եկաք։ Այն ատեն արդարները, արդարացածները անոր պատասխան պիտի տան եւ ասեն. Տեր, երբ քեզ անօթեցած տեսանք ու կերակրեցինք կամ ծարաված ու խմցուցինք, երբ օտարական տեսանք ու ներս առանք կամ մերկ ու հագվեցրինք, երբ քեզ հիվանդ կամ բանտի մեջ տեսանք ու քեզ եկանք։ Թագավորը պատասխան տվավ եւ սավանոց. ճշմարիտ կսեմ ձեզի, քանի որ իմ այս եղբայրներուցս ամենեն պստիկին արիք, ինձ արիք։ Խոսքը որ եղբայրների մասին է։ Մարմնի կողմից իր եղբայրակիցների մասին է խոսքը։ Վերջի ժամանակների համար Մատթեոս 24:9 գրված է, որ հրյաները բոլոր ազգերին ատելի պիտի լինեն։ Եվ այդ ատելությունը գնալով իր գագաթնակետին է հասնում։ Համաշխարհային մասշտաբի է սա դարձած։ Ամենուրեք այդ ատելությունը կա։ Հիմա ոմանք կարող են ասել, բայց իրենց արած բաները մղում են մարդկանց այդ ատելության, այո, դա էլ է ճիշտ, ճիշտ եք ասում։ Մենք սիրելներ, պիտի շատ խոհեմ, գիտակից եւ իմաստուն գտնվենք, որպիսի չշարժվենք զգացմունքներով, պարզ ասենք, մեր ազգի հանդեպ նրանց որդեգրած դիրքը չնկատենք որպես այն թշնամություն եւ սատանան մեր մեջ ատելության հոգի առաջացնի։ Տեսեք, Աստծո խոսքը ինչ է ասում։ Հռոմեացիս 9-րդ գլուխ, Հռոմեացիս 11-րդ գլուխ։ Նրանք սիրելի են իրենց հայրերի սիրո համար։ Միթե Աստված այն ժողովուրդը, որ ընտրեց, մերժեց, եւ Պողոս առաքյալը գրում է. «Քավլիցի»։ Եթե նրանք իրենց անհավատությունով կտրվեցին եւ հեթանոսները հավատքով պատվաստվեցին, դա չի նշանակում, որ նրանք չեն կարող մի օր իրենց տեղը գրավել եւ պիտի գա այդ տեղը։ Հիմա նրանց ժամանակացույցը կանգնեցված է, բայց երբ որ մեծ նեղության շրջանի վերջում Զաքարիա 12:10 Տեր Հիսուսին երկնքից եկող տեսնեն եւ մեկ հատիկ զավակի պես ող պանելով Հիսուսին ընդունեն,
այն ժամանակվանից նրանց ժամանակացույցը պիտի աշխատի։ Եվ գրված է հազարամյա թագավորության ժամանակ նրանք ազգերի գլուխ պիտի լինեն։ Հետևաբար այս հարցի մեջ մենք խոհեմություն պիտի ցուցաբերենք, իմաստուն գտնվենք։ Նախնական բերված համարներում նաև տեսանք, որ Աստված իր աչով, իր բազուկով օրհնում է։ Եվ նաև հին ուխտի նահապետներին տվեց այդ իշխանությունը, որպեսզի նրանք էլ օրհնություն անեն։ Մասնավորաբար մի գեղեցիկ օրինակ կա, բերենք այդ օրինակը, շատ հարմարում է մեր այսօրվա նյութին, նաև մեր մտքերը կթարմանան։ Եկեք կարդանք Ծննդոց 48-րդ գլուխ 15-ից 20 համարները։ Ուրեմն Հովսեփը երբ որ Եգիպտոսում դարձավ երկրորդ անձնավորությունը Փարավոնից հետո եւ սովի շրջան սկսեց բոլոր երկրներում, բայց իրենք իմաստությամբ ամեն տեսակ ուտեստեղեն եւ պետք եղած բաները անբարել էին, Հովսեփի հայրը Հակոբը եւ ամբողջ Գերդաստանը 7 տասնյակ մարդիկ գնացին Եգիպտոս պանդխտանալու։ Եվ ահա, երբ որ Հակոբը պիտի մահանար եւ շատ հիվանդ էր, Հովսեփը իր զավակների հետ միասին այցելություն արավ։ Եվ կարդում ենք հետեւյալը. Օրհնեց Հովսեփ եւ ասավ. Այն Աստվածը, որին արչեւ իմ հայրերս Աբրահամն ու Իսահակը քալեցին, այն Աստվածը, որ ծնած ատեներս միջև հիմա զիս կերակրեցին, այն հրեշտակը, որ զիս ամեն տեսակ չարիքներից ազատեց, օրհնե այս տղակները եւ իմ անունս եւ իմ հայրերուս Աբրահամի եւ Իսահակի անունը սրանց վրա կանչվի եւ եկի մեջտեղը խիստ շատնան։ Օրհնություններ է բաշխում։ Երբ Հովսեփ տեսավ, որ իր հայրը այդ ձեռքը Եփրեմի գլխի վրա դրավ, իրեն հաճելի չեղավ, ուստի իր հոր ձեռքը բռնեց, որպեսզի զանիկա Եփրեմի գլխի վրայից Մանասեի գլխի վրա փոխադրե, Մանասեն առաջնեկն էր։ Կարծելով, որ հայրը սխալվեց, ես կուղեմ։ Եվ Հովսեփը ասավ իր հորը. ոչ այդպես, հայր իմ, վասնզի Անդրանիկը սա է, քո այդ ձեռքդ նրա գլխի վրա դիր։ Իսկ հայրը չուզեց եւ ասավ. գիտեմ, որդյակ իմ, գիտեմ, ասիկա էլ ժողովուրդ պիտի լա եւ ասիկա էլ մեծ պիտի լա, բայց անոր պստիկ եղբայրը անկե ավելի մեծ պիտի լա եւ անոր սերունդը խիստ մեծ ազգը պիտի լա։ Եվ այն օրը օրհնեց Զանոկ եւ ասավ. Իսրայել քեզմով պիտի օրհնվի, Աստված քեզ Եփրեմի պես ու Մանասեի պես ասելով եւ Եփրեմը Մանասեից առաջ դրեց։ Այսինքն սա պիտի համարվեր որպես խախտում այն բանի, որ անդրանիկության իրավունքը Հակոբը խախտեց, բայց ինքը խախտեց այդ բանը։ Մենք հավատում ենք, որ Աստված այդ բանը արեց։ Աստված միայն կարող է թույլ տալ, որպեսզի այդ օրհնությունը, որ օրենքի ձևով գալիս էր որպես առաջնեկ, փոխվի, որովհետև Աստված ամեն բան գիտեր եւ Եփրեմով էր, որ այդ սերունդը պիտի շարունակվեր։ Ուրեմն ինչպես օրհնեց, որ ձեռքով օրհնեց, աչով օրհնեց։ Եվ մենք այդ խորհուրդը հասկացանք։ Քրիստոսը Աստծո աչը եղավ։ Օգնական ամեն բաների մեջ, որուն տրվեց իշխանություն երկրի վրա եւ ամբողջ տիեզերքում։ Այսօրվա քարոզախոսության տրամաբանական ավարտը եկեք հարցումով վերջացնենք։ Դու որ կողմում ես Աստծո։ Աչ կողմում ես։ Եթե աչ կողմում է, ասել է թե Տիրոջ կողմն ես։ Եթե ձախ կողմում ես, նշանակում է այս աշխարհի մեջ ես, նշանակում է
անուղակի կերպով սատանայի կողմն ես։ Եվ վերջինների համար ասենք, այդպիսիներին ապագա չկա, որովհետև նրանց սպասում է զարուրելի սպասում դատաստանի և կրակի բարկություն, որ հակառակորդներին պիտի լափի։ Այդպիսիները պարզ ասում ենք, նրանք ովքեր Հիսուս Քրիստոսին որպես անձնական Տեր և Փրկիչ չունեն, նրանք բոլորն էլ այս կյանքից հետո պիտի գնան դժոխք, դատաստանից հետո պիտի հայտնվեն ծծումբով այրված կրակի լճի մեջ, որտեղ կա ցավ և ակրաների կրճտոց հավիտյանս հավիտենից։ Ով մարտարարած, ով հայորդի, դու բանական էակ ես, քո առջև Աստված պայման է դնում։ Եթե դու նրա որդուն մերժում ես, սա նշանակում է նրա թանկագին արյունը ոտնատակ ես անում։ Դու ինչ ես կարծում, այդպես պիտի անցնի գնա, դատաստանի պիտի կանգնես։ Ոմանք գիտեք, հանդիսանում են համակիրներ, ոչ աչում են, ոչ էլ ձախում են, ասում են լավ է մեջտեղում գտնվենք, ոչ մի ծայրահեղություն, ոչ այս կողմ, ոչ այն կողմ, քեզ պիտի հիասթափեցնենք և շատ մեծ հիասթափություն պիտի ունենաս, մանավանդ գործածելով Տեր Հիսուսի հետևյալ խոսքը, որ Մատթեոս ավետարան 12 գլուխ և 30 համարում ասաց. Նա, որ ինձ հետ չէ, ինձ հակառակ է, չի ասում ոչինչ, քանի որ չի մերժում, նա էլ թող այդպես մնա։ Նա, որ ինձ հետ չէ, այսինքն ինձ որպես Տեր և Փրկիչ չունի, իր կյանքը ինձանով չի դասավորել։ Ես նրա որոշումների մեջ չկամ, ես նրա դավանության մեջ չկամ։ Ինձ հակառակ է, ինձ թշնամի է, և այդպիսիները դատապարտված են սարսափելի գալիք իրադարձություններին, որ ամեն անգամ երբ որ խոսում ենք այդ մասին, մեր սիրտը ցավ է քաշում, որովհետև մեր շատ ու շատ հայրենակիցներ իրենց համար Աստված չկա, կամ այդ Աստվածը մոմ վառելով հագեցրեց ինք իրեն էլ ամենին էլ։ Հիսուս Քրիստոս, մարդացյալ Աստված, նա ուզում է քեզ հետ միասին անձնական հարաբերություն ստեղծել, նա իր ձեռքը պարզել է քեզ, մնում է, այո ասես, այդ ձեռքը բռնես, և Հիսուս երբեք այդ ձեռքը բաց չի թողնի։ Արա այդ քայլը, այդ որոշումը իրականություն դարձրավ հենց հիմա, անգամ մտքիդ մեջ, որովհետև Աստված խորհուրդներդ էլ է քննում, ասա ով Տեր, արի կյանքիս մեջ, եղիր իմ Տերս և իմ Փրկիչս։ Կյանքդ հիմնովին կփոխվի, մտածողությունդ կփոխվի, և այո, հարցիդ պատասխանը կստանաս, ապագա կա։ Իսկ բոլոր նրանք, ովքեր որ Տեր Հիսուսին իրենց կյանքի մեջ ունեն, երկար տարիներ և հավատարմորեն նրա հետ քայլում են, պիտի ասենք, օրհնյալ եք սիրելիներ, օրհնյալ եք, և Տիրոջ գալուստը շատ մոտ է, աղոթենք, որ այդ հայտնվելը շուտով լինի։ Երկնավոր Հայր, շուտով մեր սիրելի Փրկչին ուղարկի, և նրանք ովքեր որ լսում են, ասում են, ամեն, շուտով եկուր Տեր Հիսուս։ Աստված օրհնի իր խոսքը և ձեզանից ամեն մեկին Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը և Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի։ Ամեն։